Jeg var spørgsmålet, at du har John der i unge til året, hvor I hedder Vankov, der var den kære karvits Abeli Zo, Chorsa Vitsin Karur Viravur, jeg var i jamel en tale med der er kun nogle største du processer, han er der vore mekanisk jamit Abeli med sig med Zo her i Viravur når I tager dem. Jeg vil spørge dig, hvad patter hel, hvis kan det være sådan man er lidt ni her, da kan han komme der når I går der bare om at du vil John stå den mere nu, hvor patter er som kan I have i jakkenelum, når han depi sushi tanok. Ճանապարհ են կառուցում եւ բարձրակարգ ճանապարհը լինելու ինչպես հաղորդում են միջազգային բոլոր ստանդարտներին համապատասխանող նման ճանապարհներ օրինակ այսօր սարքում են Չինաստանում ու իրենք էլ այդ օրինակով ուզում են Շուշի տանող ճանապարհը կառուցեն նույն ձև եւ ճանապարհի կառուցման հետ կապված շինարարական աշխատանքներ տանելու ընթացքում կլուզվել է ադրբեջանցների կողմից փորված թունելներից մեկը, որի մեջ աշխատանքներ իրականացնող անձինք մահացել են։ Թունելի փլուզումից հետո նաև փլուզվել է դրանքից կամուրջը, որը կապված է եղել թունելին, եւ այդ փլուզումի հետևանքով քարեր են թափվել կամուրջի վրա ու ծառայությունը չի կարողացել այդ կամուրջը պահել ու դա եւս փլուզվել է ադրբեջանցների սպանելով։ Դեպի Շուշի իհարկե ադրբեջանցների կառուցած ճանապարհը ինչ խոսք շատ լավն է, բայց որ անվորակ դա արդեն պարզ դարձավ ու մենք հասկանում ենք հետևյալը, որ մենք Ղարաբաղի համար որևէ բան չենք արել, մենք նույնիսկ Հայաստանի համար որևէ բան չենք արել։ Դեպի Երևան մարզերից եկող ճանապարհները շատ խայտառակ վիճակում են գտնվում եւ կապ չունի թե ասֆալտապատված են թե ոչ, միևնույն է դրանց ճարտարապետությունը, դրանց գծագիրը եւ դրանց ստեղծելու այն ժամանակվա միտքը այսօրվա ժամանակակից աշխարհին լայն հնարավորություններ չի տալիս, իսկ Ադրբեջանը լիարժեք միջազգային ստանդարտների ճանապարհ կառուցում դեպի Շուշի, իսկ մենք նույնիսկ Երևան եկող ճանապարհներ չունենք այդ մակարդակի, ու մենք էլ ասում ենք մենք կորցրեցինք հայրենիք, դատարկ հայրենիք ես կորցրել քանդված տներով, միայն բնություններ որպես բնություն Լեռնային Ղարաբաղում հրաշք, Լեռնային Ղարաբաղի բնությունն էլ չլիներ, մենք ոչ մի բան Լեռնային Ղարաբաղին չենք տվել։ Եվ երևի թե դա էլ դարձավ պատճառ, որ Ղարաբաղը կորցնելուց հետո այսօր որոշ մարդիկ այդքան էլ չտխրեցին, կարծես դա այդպես էլ պետքա լիներ, դրա համար էլ ներդրումներ չեն կատարում։ Փաստորեն, եթե Հայաստանում ներդրումներ եւս չկատարվի, կարելի է մտածել, որ մի օր էլ Երևանը պետքա կորցնենք, որովհետև դեպի Երևան տարվող ճանապարհներ չեն կառուցվում եւ տարիներ առաջվա կառույցներ են Հայաստանում կամուրջներ, ճանապարհներ, որոնք ընդհանրապես երթևեկության համար խոչընդոտ են հանդիսանում։ Այնպիսի ճանապարհներ ունենք, որ դրանք անցնում ենք 2 ժամում, բայց եթե դրանք իրենց գծագիրը փոխվի եւ ինչ-որ տեղ կառուցվեն թունելներ, կամուրջներ, դրանք հնարավոր կլինի անցնել ուղղակի կես ժամում, եւ ճանապարհաշինության ոլորտում պետքա տարվեն այդ աշխատանքները, չնայած նրան, որ սրանք նույնիսկ հյուսիս-հարավ ճանապարհ չկարողացան սարքեն։ Այս փոքր Հայաստանում, Ռուսաստանի Դաշնությունում, հսկայական այդ երկրում ճանապարհների խնդիր չունեն իրանք, բայց մենք այս փոքրիկ Հայաստանում չենք կարողանում կամուրջներ եւ թունելներ կառուցենք, որպեսզի խուսափենք ոլորաններից ու ավելի հեշտ լինի տեղաշարժվելը Հայաստանի ներսում։ Այսպես ուշադրություն, ռուս գեներալներից մեկը խոստացել է կտրել Ալիևի վիզը, եթե նա համարձակվի հերթականական սահմանին հրադադարը խախտել։ Այսպիսի հզոր արձագանք է տվել ռուսը գեներալը սահմանային միջադեպերի վերաբերյալ։ Նա ուզում է նախասել հետևյալը, որ մենք այս սրիկայի պատճառով չենք պատրաստվում Հայաստանի սահմաններին տեղակայել զորքեր, միայն նրան լրացնելու համար։ Կարելի է նրան լրացնել նաև այլ ճանապարհներով, օրինակ Ռուսաստանի Դաշնության նախագահը, երբ որ խոսի իր հետ, նա արդեն իր տեղը կիմանա։ Ադրբեջանը երկար ժամանակ է փորձում է հարցերը լուծել սահմանային միջադեպեր ստեղծելով, Ալիևը խոստանում է բանակցություններից հետո գնալ Ադրբեջան ու արձակել հայ գերիներին, գնում է Ադրբեջան բանակցություններից ու սահմանին սկսում է կրակոցներ, մենք տալիս ենք վիրավոր, նույնիսկ տալիս ենք զոհ, ես էլ Ադրբեջանի նախագահի հետ բանակցությունների հիմնական էֆեկտը, որ մենք սպասում
ասում ենք, որ հեսա խաղաղություն կլինի, հեսա Ադրբեջանի հետ կխոսենք, ամեն ինչ կնգնի տեղը եւ քիչ-քիչ կձևավորվի այդ խաղաղության դարաշրջան ասվածը, բայց պարզվում է, որ ոչ, ձևավորվում է նոր երկրորդ պատերազմի սկիզբը, Ալիևը փորձում է տապալել բանակցությունները, որպեսզի հիմք դնի երկրորդ պատերազմի սկզբին, եւ ռուսները թող հասկանան, թե ինչ է կատարվում Կովկասում, եւ եթե ուզում են այստեղ իրենք տիրեն, տեր ու տիրակալ լինեն, պետք է նաեւ լուրջ ճանձդեսություն թողնեն հակամարտող կողմերի վրա, որպեսզի երկրորդ պատերազմ չսկսվի։ Եթե Ադրբեջան ուզում է սկսել երկրորդ պատերազմ, ուրեմն Ադրբեջանի վրա ռուսական որևէ լծակ չի գործում, եւ Ռուսաստանը Ադրբեջանի համար ուղղակի մի չկայացած պետություն է։ Այսպես էլ Ադրբեջանի նախագահը միշտ արտահայտվում է Ռուսաստանի ղեկավարության մասին, ինքը ձգտում է դեպի Եվրոպա, ձգտում է դեպի Ամերիկա եւ ուզում է, որ Ադրբեջանը զարգանա Ռուսաստանից հեռու, չնայած որ Ռուսաստանի սահմանակից է եւ գտնվում է մեր տարածաշրջանում Ադրբեջանում, եւ նույն ժամանակ նա կարողանում է Վրաստանի եւ Թուրքիայի շնորհիվ Եվրոպայի հետ պահել լուրջ կապեր, եւ այդ լուրջ կապերի մեջ ամենալուրջ կապը դա ադրբեջանական նավթի Եվրոպա արտահանումն է, որ Ադրբեջանի թե տնտեսապես, թե քաղաքական առումով տալիս է լուրջ աջակցություն։ Ադրբեջանը կարողանում է այդ փաստը օգտագործել Հայաստանի դեմ եւ փորձում է այդ ամեն ինչը այնպես ձևակերպել, որ եթե ես ձեզ նավթ եմ տալիս, ուրեմն դուք էլ ինձ պետք է Ղարաբաղ տաք, ու Ադրբեջան համոզել է նրանց, որ դուք հանցակ չեք գործում, Ղարաբաղի սկզբանը մերն է եղել, հիմա որ ասեք Ղարաբաղը Ադրբեջանինն է, ըստ էության դուք փաստ եք ներկայացնում, այլ ոչ թե օրինակ կաշառվածի տեսք եք ունենում։ Եվ այսպես մտցրել են եվրոպացի պատգամավորների գլուխները, որ Ղարաբաղը Ադրբեջանին է եւ վերջ։ Ռուսներին իհարկե չկարողացան, ռուսները պատմություն գիտեն, ռուսներն են այս ամենի չի հեղինակները, եւ ռուսների նման բան ասես կծիծաղեն ուղղակի, որովհետեւ հենց իրենք են բաժանել Ղարաբաղը սրան, Նախիջևանը սրան, Հայաստանը սրան եւ այլն, իրենք են եղել բաժանողները, իրենց կարիք չկա ասել, թե որ տարածքում է իրականում պատկանում, բայց ռուսները պատրաստվում են Ալիևի վերջը տալ, եթե կրակոցներ եղան, այս անգամ արդեն աններելի է լինելու։ Ռուս խաղաղապահների նկարահանում են, որտեղ օրինակ ռուս խաղաղապահը ասում է Ղարաբաղը Ադրբեջան է, սա նաեւ խայտառակություն է խաղաղապահ գործողություն իրականացնող զինվորը, եւ ցանկացած անձ իրավունք չունի հակամարտող կողմերից մեկի կողմնակից լինել, եւ եթե իրենք եկել են Ղարաբաղ, պահում են հայ ժողովրդի անվտանգությունը, ու ադրբեջանցներին էլ ասում են Ղարաբաղը Ադրբեջանա, ուրեմն իրենք ինչ գործ ունեն այդտեղ։ Եթե իրենք ընդունում են, որ Ղարաբաղը Ադրբեջանա, ուրեմն եկել են Ադրբեջանի իշխանությունների դեմ, իրենք ուղղակի այսպես ասած հային կասեն Ղարաբաղը Հայաստանը, ադրբեջանցու կասեն Ղարաբաղը Ադրբեջանը։